Ռուբենը, ի դեպ, շատ շատ համեստ, շատ շնորհքով, շատ դաստիարակված մարդ է եւ իր գործի էլ շատ լավ վարպետ, փաստաբան։ Նաև այդ օրը իր որպես ծառայություններով, հա, գնացել էր, որպեսի տեսներ ինչ է կատարվում, ինչով կարող է Որ եթե ինչ-որ մեկին կալանավորեն, ինքը օգնի որպես փաստաբան։ Փաստաբան, բայց մարդը գնաց դատարան։ Այո, տես նաև ոնց Այո, եւ բոլոր հոլովակներում երևում է, որ Ռուբենի ձեռքերը վերև է պարզած եւ տեսնում է, որ մարդկանց խփում են, ասում են, իսկ ինչի եք խփում այս մարդկանց, մարդու թևերը ընկնում են, տանում են ու կալանավորում են 2 ամիս։ 3 հոդված էլ վրեն կախում են։ Ի դեպ նմանատիպ Այսինքն որոնք են այդ հոդվածները, բանը, զանգվածային, ինչ որ զանգվածային անկարգությունների մասնակից լինել, բանը, իշխանության ներկայացուցիչին բան գործունեությանը խոչընդոտել, ինչ որ այսպեսի բան։ Մի խոսքով ինչ որ Այսինքն ստանդարտ էլի այդ նման դեպքերում, եթե ինչ են անում, կանչում են մի ոստիկան, այդ ոստիկանը ցուցմունք է տալիս, ասում է հա, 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 երբ որ իրեն ասում են, բայց վիդեոները լրիվ ուրիշ բան են ասում, այդ մարդիկ սովոր են չկարմրել, գետինը չմտնել ամոթից,